Let's try some frozen gummies. Այո, էշությունը, բայց ով փորձի այդ էշությունը, եթե ոչ ես։ Բռնվեք ռեդուզներից, որովհետև մենք գնում ենք։ Ողջույն բոլորին։ Եվ այսպես խրթխրթան մարմելադի համար մեզ անհրաժեշտ է մարմելադ։ Շատ դժվար ռեցեպտ է, ուշադիր լսեք։ Նենց են փակել, ոնց որ չպիտի ինքը բացվեր։ Ամեն ինչից հոտ եմ քաշում, ջրից ջրի հոտ ա գալիս։ Մարմելադներին ուղարկում ենք լողանալու եւ գնում ենք մի քանի ժամով սառնարան։ Պետք է այսենց ուռեն, մեծանան։ 2 hours later. Չեմ հավատում։ Մարմելադները դարձան գիգանտ։ Անկապության գագաթնակետն է, բայց դեբիլի նման ուրախացել եմ։ Դե դեբիլիկ ջան, այդ մարմելադները շարի տախտակի վրա, որ ուղարկում ենք դուխովկա մի քանի ժամով եւ վերադառնում։ 2 hours later. Դուխովկայում լավ չէր սառում, դրեցի սառցարան։ Իսկ հիմա եկեք փորձենք։ Սառնա, սառնա, ոյ, սառնա, սառնա։ Մի քիչ վիրավոր է, բայց ոչինչ։ Սառնա, գլուխս սառ է։ Մի խոսքով 10-ից 1, երբեք չկրկնեք։ Bye bye։